Ողջունելով ներկաներին, Սլավա Ասրյանը շնորհավորեց բոլորին ֆիզկուլտուրնիկի օրվա կապակցությամբ և դիմելով վետերաններին ասաց, որ նրանք մեծ ներդրում ունեն մեր հանրապետությունում սպորտի զարգացման գործում։ Նրանցից յուրաքանչյուրն իր աշխատանքային գործունեության ընթացքում դաստիարակել է մի ամբողջ սերունդ։ Նրանք մեծ աշխատանք են տարել ոչ միայն սպորտի մասսայականացման ուղղությամբ, այլև պատրաստել են բարձրակարգ մարզիկներ, որոնք մեծ հաջողությունների են հասնում միջազգային տարբեր մրցաշարերում։ Տարեց տարի ընդլայնվում է մարզաձևերի ցանկը, հանրապետությունում գործում են ֆեդերացիաներ, որոնք աջակցում են սպորտի զարգացմանը։ Սպորտը կարևոր նշանակություն ունի բոլորիս համար, որովհետև առաջին հերթին ինքը մարդու առողջության ամրապնդման գրավականն է։ Նաև իհարկե սպորտով է, որ աշխարհում ճանաչում են պետություններին, ճանաչում են անձերին, և մենք հպարտ ենք, որ տարեստարի բարելավում են մեր մարզական ցուցանիշները, և եթե հարգելի վետերաններ, ձեր ժամանակա ընթացքում խորհրդային միության տարիներին հատուկենտ մարզիկներ էին, որ կարողանում էին միութենական մակարդակով ինչ-որ հաջողությունների հասնել, ապա այժմ մեր մարզիկները ոչ միայն Հայաստանի, այլ նաև Եվրոպայի, աշխարհի առաջնությունների հաջողությամբ են մասնակցում։ Ֆիզիկական կուլտուրայի և սպորտի բնագավառում երկարամյա բեղմնավոր աշխատանքի և նշանակալի ավանդի համար Ստեփանակերտի մանկապատանեկան մարզադպրոցի փոխտնօրեն Անահիտ Գասպարյանին շնորվել է Արցախի Հանրապետության ֆիզիկական կուլտուրայի վաստակավոր աշխատողի կոչում։ Ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար նախարարության աշխատակազմի սպորտի վարչության, սպորտի զարգացման և մարզական հերթափոխի համակարգային բաժնի պետ Լևոն Գասպարյանը ստացավ ֆիզիկական կուլտուրայի և սպորտի վաստակավոր գործչի կոչում։ Ես իմ խորին երախտագիտություն եմ հայտնում բոլոր մարդկանց, ովքեր տարիների ընթացքում նկատել և արժանավույն են համարելի 30 տարվա աշխատանքը և ներկայացրել են բարձրագույն այս կոչմանը։ Սա ևս պարտավորություն է, և ես կարծում եմ, որ ելի մեծ անելուկներ ունեմ, ինչպես մեր երկրի բակավաճման, այնպես էլ ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման գործում։ Մարզական բնագավառում երկարամյա նվիրական աշխատանքի համար և ֆիզկուլտուրնիկի օրվա կապակցությամբ մի խումբ վետերաններ արժանացան նախարարության պատվոգրերին և դրամական պարգևներին։ Չնայած արդեն հասակառած մարդիկ ենք, բայց դե սա էլ մեզ թևավորում է, որ լինենք այդ պրոցեսներում, որտեղ տոնվում է ֆիզկուլտուրայի օրը, ֆիզկուլտուրնիկի օրը։ Հնարավորության սահմաններում մենք օգտագործել ենք բոլոր վետերանները, բոլոր հնարավորությունները, որպեսզի Արցախում մասսայականացվի, զարգացվի ֆիզիկական կուլտուրան և սպորտը։ Որովհետև ֆիզիկական կուլտուրան և սպորտը հասարակության մեջ դեռահասներից մինչև ծեր հասակ տալիս են այնպիսի որակներ, ինչպիսին է արագություն, ճարպկություն, խիզախություն, համարձակություն, ընկերասիրություն, հայրենասիրություն։ Նախարարության կողմից դրամական խրախուսանքի արժանացավ նաև Յուրի Կարոգլանյանը, ով հունիսի 17-24-ը Բելարուսի Հանրապետության Մինսկ քաղաքում կայացած պատանիների ուժային երամարտի աշխարհի առաջնությունում սահմանել է Եվրոպայի ռեկորդ։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։